gal America u aintegh vot gtsel teghi jazzmenneri het karogh e miayn shat hamartsak u havaknot yerajishta. Hajort zrutsakits hents aitpisinnerits e. Vartan Hovsepian, jazz yerajish, dashnakahar, kompozitor, Fractal Limit yev voch e jazz kollektivneri frontman. Vartan, ձեր տոհմածառի արմատները ուր են տանում, որտեղից էին Հովսեփյանները? Լորվա կողմ, դսեղ գյուղի տակը, մի հատ տեղ կա կոչվում է Թումանյան կայարան, պապայիս կողմը այդտեղից է։ Ինչով էին զբաղվում նախնիները, գյուղատնտեսությամբ? Պապիկս, հա, բայց պապաս մեխվակն ավարտել։ Իսկ երաժիշտներ եղել են ընտանիքում? Մամայիս եղբայրը, Քերիս, հենց իր այդ սկսեցի ես պարապել, ինքը դիրիժոր էր, երգչախմբների հետ էր աշխատում, դաշնակահար, այնպես։ Իր դերը կար ձեր մասնագիտությունը ընտրելու հարցում։ Հա։ Ուղարկում էր։ Այո, այո։ Ես որ 5 տարեկան էի, այնպես մերոնք ինձ հանձնեցին Քերուս, ու 2 տարի այնպես իր մոտ բնակվեցի ու միաժամանակ պարապում էինք շախմատ եւ երաժշտություն։ Իսկ ձեր սերը ջազի նկատմամբ երբ առաջացավ։ Ինքը շատ դանդաղ այս ընթացքի արդյունքը, որովհետև ես սովորում էի մեր կոնսերվատորիայում ժամանակակից կոմպոզիցիա, 20-րդ դարի կոմպոզիտորների գործերը, որ արդեն սկսում ենք նայել Արամ Խաչատուրյան, Ստրավինսկի, Շոստակովիչ եւ այլն, զգում ես, որ արդեն այդ գիծը սկսում է միանալ ջազի եւ ժամանակակից դասական երաժշտության։ Վարդան Հովսեփյանը սկսել էր նվագել, երբ դեռ 5 տարեկան էր։ Ռոման Օսմելիքյանի անվան ուսումնարանում մասնագիտանում էր երաժշտության տեսության բնագավառում, իսկ Կոմիտասի անվան կոնսերվատորիայում ուսումնասիրում էր արդեն դասական կոմպոզիցիան։ Ուսումը շարունակել էր Էստոնիայում, Տալինի կոնսերվատորիայից հետո էլ տեղափոխվում է Ֆինլանդիա։ Հելսինկիի ջազի բարձրագույն դպրոցում զարգացնում էր իմպրովիզացիայի իր հմտությունները։ Այնտեղ ծանոթանում է հայտնի դաշնակահար ու ջազի հետազոտող Ֆրենկ Կալբերգի հետ, ով օգնում է Վարդանին իրականացնել երազանքը։ Մեր հայրենակիցը Բոստոնի հայտնի Բերքլի երաժշտական քոլեջում դասեր առնելու հնարավորություն է ստանում։ Ավարտելով Բերքլին տեղափոխվում է Նյու Յորք ու սկսում է ջազ դաշնակահարի իր ինքնուրույն կարիերան։ Ակումբային հարթակներին շատ արագ փոխարինելու են գալիս մեծ բեմերը, որոնցում նա սկսում է կատարել նաև սեփական ստեղծագործությունները։ Վարդանը հյուրախաղերի հրավերներ էր ստանում ոչ միայն Ամերիկայի, այլ նաև Եվրոպայի ու Ասիայի երկրներից։ Նա մի քանի հաջող ալբոմ է ձայնագրել, որոնցից 5-ը թողարկվել է իսպանական Fresh Sound լեյբլի ներքո։ Հայ ջազմենը նաև կոմպոզիցիայի դասեր է տալիս։ Նա մասնագիտական մաստերկլասներ է տվել Բերքլիում, Թաուսոնի ուսասկահանի համալսարաններում, Էստոնիայի կոնսերվատորիայում, Ճապոնիայի, Հարավային Կորեայի, Չինաստանի, Հնդկաստանի լավագույն երաժշտական ուսումնական հաստատություններում։ Դուք մասնագիտական կրթություն եք ստացել Էստոնիայում, մի երկիր, որը խորհրդային շրջանում հա ջազի այսպես առաջատար հանրապետություն էր համարվում։ Այո, այնց Եվրոպայի շատ մոտ ու Սկանդինավիայի շատ մոտ։ Ու այդ Սկանդինավիան ջազին յուրահատուկ մի ուղղություն է։ Իսկապես կա այսպեսի երևույթ, հա, Սկանդինավիան ջազ։ Իրանց պապիկներից մեկը համարվում է, համոզված եմ կիմանաք, լսած կլինեք, Յան Գարբարեկը, սաքսոֆոնիստ, որը որ արդեն հիմնադրեց մի հատուկ ճյուղ ջազի, որտեղ որ դասական երաժշտության, եվրոպական դասական երաժշտությունը, ջազային երաժշտությունը եւ ֆոլկ երաժշտությունը, ազգայինը
mi-a խմբված, տենց ոնց որ մի ոչ արդեն դարձած։ Դե հայկական ջազի ավանդույթներում էլ կա այդ հայկական ինչ որ ավանդական ժողովրդական երաժշտություն օգտագործելը։ Պարզապես մեր մոտ դեռ այդ աշճանի հղկված չի այդ միաձուլումը, ասենք 50-ական թվականներում ամերիկյան մի կոմպոզիտոր կար, Gunther Schuller, որը որ դա անվանեց երրորդ ալիք, third stream. Դուք եք այդ ուղղության հետևորդ համարում ձեզ։ Այո։ Էստոնիայում եւ Ֆինլանդիայում սովորելուց հետո դուք բախտ ունեցաք Բոստոնի Բերկլիում սովորելու։ Դա ջազմենների համար երևի ամենաթոփն է, հա, ինչ հնարավոր է։ Հա, Բերկլի այդ դասախոսները գնում են տարբեր երկրների, ինչ որ հատուկ կետեր ունեն։ Այնտեղ քննություն են անցկացնում, որ եվրոպացի որոշ ուսանողների կամ ուրիշ պետություններից որոշ ուսանողների բերեն recruiting, բերեն Բերկլի։ Այդ ինչա, որսում են թարմ արյուն ամերիկյան ջազի համար, հա։ Այո։ Դա հետաքրքիր մոտեցում է, չէ՞։ Թե կարելի է ուրիշինը վերցնել, հարստացնել սեփական արյունը։ Հարստացրեցիք։ Դե մեծ քայլեր ինձ համար։ Դե բայց անգամ Բերկլի շրջանավարտի դիպլոմը երաշխիք չէ, որ ապագա կարիերած կայանալու է։ Ոչ։ Ես սկսեցի համագործակցել Նյու Յորքի underground երաժիշտների խմբի հետ, որոնք որ մի քիչ ավելի free երաժշտություն են նվագում։ Նյու Յորքի գնում, քիչ գումարի հետ գցում, աշխատում։ Բարդան, հնարավոր է հաջողությունների հասնել ակումբային մակարդակում, բայց այնտեղ էլ մնալ։ Այսինքն կան երաժիշտներ, որոնք տասնամյակներ շարունակ նույն ակումբներում նվագում են, ընդհանրապես նորմալ պահում են, բայց ակումբային բեմից իսկական դահլիճ այդպես էլ չեն տեղափոխվում։ Այդ ձեր այդ ճանապարհը ակումբային բեմից դահլիճ որքան տևեց եւ ինչ պահանջեց։ Համագործակցությունները մի քանի երաժիշտների, որոնք որ ավելի մեծ ճանապարհներ բացեցին, դրանցից մեկն էր այս բրազիլացի երգչու հետ, որ սկսեցի համագործակցել Լոս Անջելեսում էի ես արդեն, ինքը Սան Պաուլոյում էր Բրազիլիայի, հավերեցի իր համար այդ ժամանակն էր, ու այդ դուետը մեծ դռներ բացեց, այտենց միջազգային փառատոններ Եվրոպայում, Ասիայում եւ այլն։ Վարդան Հովսեփյանը հաճախ է հանդես գալիս հայտնի ջազ երաժիշտների հետ։ Նրա հետ նույն բեմում նվագելը պատիվ են համարում Ջորջ Գարզոնը, Մայքլ Գուդրիկը, Թիմ Միլլերը, Տիգրան Համասյանը, Վահագն Տուրգուտյանը։ Վարդանը նվագակցում է լեգենդար թմբկահար Փիթեր Էրսկինին ու սաքսոֆոնահար Ջերի Բերգոնզին։ Նա Արթո Թունջբոյաջանի ու Արտյոմ Մանուկյանի հետ միասին հիմնած 123 ջազ երիակի անդամ է եղել։ Վերջերս Վարդան Հովսեփյանը սկսել է նաև վոկալիստների հետ համագործակցել։ Բրազիլուհի Տատիանա Պարայի հետ նա ստեղծել է Fractal Limited կոչվող դուետը։ Միասին նրանք հաղթող են ճանաչվել Աչավա Ջազ Award հեղինակավոր միջազգային երաժշտական մրցույթում։ Մեր հայրենակցի մյուս խմբային աշխատանքը ոչ է կոչվող կամերային անսամբլն է, որի կազմում համագործակցում է իր առաջին թիմակիցներ Կարեն Քոչարյանի ու Արա Յարալյանի հետ։ Դուք նաև կոմպոզիտոր եք եւ այդ ձեր գրած երաժշտությունը ինչով է առանձնանում, ինչով է աչքի ընկնում, եթե տենց դուք պատմեք, օրինակ մի մարդու, որը երբեք ձեր երաժշտությունը չի լսել։ Երևի նորից կվերադառնամ այդ երրորդ ալիքի թեմային, որովհետեւ արդեն 20 տարուց ավելա այդ ճանապարհի վրա եմ։ Երևի սկանդինավիան էլ մեծ դեր խաղաց, քանի որ Ֆինլանդիայում, Էստոնիայում, Ֆինլանդիայում ահագին սնվեցի այդ երաժշտությունով, եվրոպական դասական երաժշտությունը, ջազը եւ տարբեր երկրների ֆոլկը։ Դեսեք, քանի երկրից եք ոքեշնչվել, հա,
հայ եք, բնականը շատ լավ գիտեք հայկական ավանդական երաժշտությունը, սկանդինավյան ջազը ձեզ շատ հոգեհարազատ է, բրազիլական, լատինական ջազը ձեզ նույնպես շատ հարազատ դարձավ, դե բնական է ամերիկյան ավանդույթներն էլ առանց դրա հնարավոր չէ։ Այդ ամենը կա Վարդան Հովսեփյանի երաժշտությունում։ Այո։ Հայկական ժողովրդական երաժշտությունը, ասում են, շատ հեշտ է համադրվում ջազի հետ և շատ շահեկան է հայկական երաժշտությունը օգտագործել ջազի մշակումներում, իսկապես։ Ես համամիտ չեմ, ինձ թվում է դժվար է, ավելի շուտ ցենս պատասխանեմ, համ դժվար, համ հեշտ, հեշտ այն բանա, որ ռիթմի առումով լիքը բռնվելու տեղ կա, բայց մեր այդ մելիզմաները, խազերը, դա ջազային երաժշտության հետ այդքան ձուլվող չի, բայց նաև ունի իր պլուսը, որովհետև ներկայացնում է ինչ-որ էկզոտիկա։ Շահեկան է հայկական այսպես երանգները ջազում օգտագործել է այստեղ, ընկալվում է այստեղ հանդիսատեսի կողմից։ Կարող է, բայց ես միշտ մի փոքր հետ եմ կանգնել այդ բանից, որովհետև դեռ ես ինքս այդ օրգանիկ միքսը դեռ չեմ գտել։ Վարդան, դուք Ամերիկայում արդեն ստեղծեցիք ձեր խումբը։ Այո, ոչ է, այդ ձեր եմ անվանում, քանի որ լինում է Վարդան Հովսեփյան Chamber Ensemble։ Ովքեր են ձեր գործընկերները։ Խմբում միշտ եղել է մեր ճանաչված Արտյոմ Մանուկյանը, թավջութակար, այստեղ բնակվող վիոլա ալտ նվագող Միգել Աթվուդ Ֆերգուսոնը, կազմը միշտ միշտ փոխվել է, մոտավորապես 13-14-15 հոգանոց խումբ է, ջութակներ, թավջութակներ, ալտ, կլարնետ, բեյս կլարնետ, բաս և պերկաշն։ Նվագախմբի ղեկավար լինելը նաև որոշակի պարտավորություններ է ենթադրում, հա, նաև ինչ-որ մենեջերի տաղանդ է հավանաբար ենթադրում, այդ ամենը ինչ-որ տեղ սովորել եք։ Ոչ, փորձն է, տարիների փորձը, դե բնականաբար մեծ խումբը շատ դժվար է այնպես մենեջ անել, ճանապարհ գնալ, փառատոնների մասնակցել եւ այլն, այդ կողմից Տատյանայի հետ շատ հեշտ էր, ոչ գործիք ենք տեղափոխում, հա, ձայնը տեղավորվում է հոգերի մեջ, այո, դիտարվելություն թավջութակի, այո։ 2017-ին ես առաջին անգամ կարողացա ոչ է խումբը տեղափոխել մի ուշ քաղաք, Նյու Յորքում Օպերայի դալիճը վարձեցինք, բայց այդ ամեն ինչը արդեն հովանավորված էր CMA grant-ով։ Որտան, դե ակումբում հնարավոր է փող վաստակել երկուսով, երեքով նվագելով, 17 ասացիք, հա, հոգանոց նվագախումբով փող վաստակելը շատ ավելի դժվար է։ Շատ, բայց միշտ ինչ-որ ձևեր կան, բանց է կախված կարիերան, կարիերային որտեղ ես, և ես ասեմ, ինձ համար մոտավորապես մի 7-8 տարի առաջ էր, որ տենց շատ կտրուկ ձևի փոխվեց, տուրերը շատացան, ինտերնացիոնալ տուրերը նաև ձեր ասած նշած կոմերցիան բանով էլ լավ գումարներ են բերում եւ այլն։ Որ երկրներում եք հանդես եկել Միացյալ Նահանգներից դուրս։ Ես մի հատ քարտեզ եմ գնել, որտեղ որ
Գույներով նշել են, թե որտեղ մի անգամ եմ եղել, ուրիշ գույնը որտեղ, որ մի անգամից ավել. Եվրոպայում տարբեր երկրները, դա հիմա տենց չեմ էլ հասնի. Ասիայում եմ մի քանի անգամ եղել, Չինաստանում մի քանի անգամ, տարբեր երկրերում, Կորեայում մի քանի անգամ, Ճապոնիայում մեծ տուր արեցինք Տատյանայի հետ տարբեր քաղաքներում. Այդ երկրներում ձեզ ընկալում են որպես ամերիկացի ճազմեն, թե գիտեն, որ հայ եք, փորձում եք ընդգծել ձեր հայկական ցանկը։ Միշտ, հպարտորեն, միշտ, այո։ Այդ մակարդակի համերգների ժամանակ արդեն գիտեք ոնց բայոգրաֆիներով այդ մեծ աֆիշաների վրա գրած է Armenian born pianist composer։ Դա ձեր պահանջներ լինում, որ աֆիշում դա հիշատակվի։ Եթե հանկարծ նշած չլինում, ես ասում եմ, որ նշում եմ, որ անպայման ասեն, բայց հիմնականում իրանք նշում են։ Իսկ այդ երկրներում հայ հանդիսատեսներ շատ են լինում։ Մեկ-մեկ, հա։ Եվրոպայում ավելի շատ, այսայում դեռ չեմ հանդիպել։ Արդեն, Ամերիկայում ազգությամբ հայ ջազմենները նկատելի հաջողությունների հասել են։ Այո, դե բնականաբար Տիգրանը, դե մեր Տաթևիկնա, Արտաշեսը Քարտալյան, դաշնակահար, մեր Պարծանքը, դե մեր Արտյոմը Մանուկյան, թավջութակահար։ Ամերիկայում ստեղծագործող հայերից շատերն են հայտնի ջազի աշխարհում, նրանցից թերևս ամենահայտնին Տաթևիկ Հովանեսյանն է։ Նրան անվանում էին խորհրդային ջազային վոկալի Թաքուհի։ 80-ական թվականներին նա ստիպված եղավ տեղափոխվել Միացյալ Նահանգներ, ուր կարողացել էր գտնել իրեն արժանի տեղը։ Տաթևիկ Հովանեսյանը Ամերիկայում մի քանի հաջող ալբոմ է թողարկել, հեղինակավոր միջազգային փառատոնների է մասնակցել, տասնյակ համերգներ է տվել աշխարհի 3 մայրցամաքներում։ Ամերիկայում է ստեղծագործում նաև Արմեն Դոնելյանը։ Նա ոչ միայն հրաշալի դաշնակահար է, կոմպոզիտոր ու գործիքավորող, այլ նաև մանկավարժ։ Դոնելյանը նվագել է ջազի այդպիսի վարպետների հետ, ինչպիսիք են Չակ Բեյքերը, Լայոնել Համփթոնը, Թեդ Քերսոնը։ Նրա ու Տաթևիկ Հովանեսյանի փայլուն տանդեմի արդյունքը եղավ հայկական ժողովրդական երգերի ջազային մշակումներով հաջողված ալբոմը։ Աշխարհահռչակ New York Voices վոկալ ջազ քարիակի մասնակից Քիմ Նազարյանը կոլեկտիվի կազմում 2 անգամ արժանացել է հեղինակավոր Grammy մրցանակի։ Նա թիմի միակ կին մասնակիցն է, ով աշխատում է այնտեղ հիմնադրման օրից։ Թեև Քիմի երակներում նաև իռլանդական արյուն է հոսում, նա իրեն հայ է համարում։ Գյումրիում ծնված տաղանդաշատ դաշնակահար Տիգրան Համասյանը արդեն մի քանի տասնյակ մրցանակի արժանացել։ Նրա մասին հիացմունքով խոսող ջազմենների թվում են աշխարհահռչակ Չիկ Կորեան, Բրեդ Մելթոնը, Հերբի Հենքոկը։ Ռուսաստանում ծնված ու այժմ Նյու Յորքում ստեղծագործող երգչուհի, կոմպոզիտոր, գործիքավորող Ալինա Ենգիբարյանին երաժշտական քննադատները ջազի ծագող աստղ են համարում։ Նրա խոշորագույն հաջողությունը Մոնտրեոյի 49-րդ հեղինակավոր ջազ փառատոնում տարած հաղթանակն էր։ Մրցանակը իրեն էր հանձնել աշխարհահռչակ երաժիշտ Էլ Ջարոն, ով ժյուրի նախագահ էր։ Կալիֆորնիայում ապրող նախին երևանցի Արտյոմ Մանուկյանը թավջութակահար ու գիտարահար, նվագել է այդպիսի գերաստղերի հետ, ինչպիսիք են Բոբի Բրաունը, DMC-ն, Բետո Գուվասը։ Մասնակցել է աշխարհահռչակ Ֆրենկ Զապայի ալբոմներից մեկի ձայնագրմանը, սաունդթրեքեր է գրել հոլիվուդյան մի շարք ֆիլմերի համար, այդ թվում Օսկարակիր դարձած Կանաչ գիրք դրամայի համար։ Դուք այսպես Ամերիկա հայ ջազմեններով փորձում եք ինչ-որ համատեղ նախագծեր իրականացնել, համագործակցում եք։ Ինչու՞ է դրսևորվում դա։ Հիմա նոր պրոյեկտ կա Աստղիկ Մարտիրոսյան երգչուհի, որ հայկական երգերի մշակումներ եմ ես արել, որը փորձում ենք դա ներկայացնենք Արտյոմի հետ, ուզում ենք պրոգրամը սարքենք, մի քանի ելույթ ունենանք։ Հայաստան գալու եք ուրախաբերով։ Հուսով։ Հայաստանում հաճախ եք հաջողվում լինել ֆորցան։ Մեկնելուց հետո 2008-ին էր առաջին անգամ, որ եկա։ Հայկական ջազային համայնքի պատկերը հասրել էր, փոխվել։ Մի փոքր, հա։ Իսկ դրանից հետո ասենք ամեն 3 տարին մեկ, 2 տարին մեկ
Երևանի հանդիսատես ինչով է տարբերվում, չգիտեմ, այստեղի հանդիսատեսից։ Այստեղ ամեն ինչը շատ արագ է փոխվում ու սա գաղտնիք չի ամերիկյան ջազի երաժիշտներն էլ են նույնն ասում, որ ում կնդիրը այստեղ այդքան հետաքրքրված չի ջազ լսելու։ Դա օրինակ չէ, ջազի հայրենիքում պարզում է ջազը արդեն անցնող ինչ-որ բան է, հա։ Հա, Երևանում ամեն համերգ նվագելուց, չգիտեմ, այնց այդ փոքր կլուբերը լիքը լցված ժողովուրդը։ Դե եթե ջազի հայրենիքում հայերն են փորձում նպաստել ջազի պահպանությանը, ուրեմն դա ինչ-որ բանի մասին խոսում է։ Շնորհակալ եմ, որ դա ձեզ հաջողվում է անել, Վարդան։ Շնորհակալություն։